Փառք։ Ան։ Հա ջան։ Ինչ ես անում։ Հեչ, դու ասա։ Լսի, Անի, բանը, լսի, այս բանի, որ ճանապարհ եմ սխալ անցել, բանի վրա, այդ Իսահակյանի վրա սխալ ճանապարհ անցա, այս ոստիկանը կանգնացրեց, տուգանեց, մի քիչ բան խոսացի հետը, տենց մուննաթով խոսացի հետը, ինքն էլ սկսեց մուննաթով խոսալ, ես սկսեցի գոռգռալ վրան։ Հա, տենց ոչ վատ, վատ տենց իրավիճակ էր, մեկ էլ իրանց մեքենան եկավ։ Մի խոսքով նստացրեցին իրանց մեքենան։ Ու բերել են այս բան, կենտրոնի բանը, բաժինն են բերել։ Հիմա չգիտեմ ինչ անեմ, չեմ ուզում իրանին զանգեմ, որովհետև կջղայնանա։ Չգիտեմ ինչ անեմ, Այդ ո՞րն է, այն Դինամոյի մոտին է։ Հա, հա։ Որպես ինչ են բերել։ Դե իբրև որ վատ եմ խոսացել հետներդ։ Հա, տենց դե երևի բաներ, չգիտեմ, չեմ կարող ասեմ հիմա։ Հասկացա։ Լավ, հանգստացի, ինչ անեմ, հանգստացի, հեսա բան կանեմ։ Ինչ։ Իրավաբան կվերցնեմ, կգամ։ 500 հազար էլ ինչ շտրաֆ են գրում։ Հա, ոչինչ, դե լավ, դե սպասի։ Ինչ իրավաբան, բայց չեմ զանգում իրանին, էլի, հասկացար, չէ՞։ Ինչի լռի, բեբի, լա, սպասի, լավ, սպասի։ Դե դու ինչի, որտե՞ղ ես նստած։ Մի զանգի հնարավորություն եմ տվել ընդամենը, ասին մեկին զանգի հեռախոսդ վերցնում։ Բայց տեղը ճիշտ ասա, տեղը ճիշտ ասա, բանը, Դինամոյի մոտի բանն է, կենտրոնական Հա, հա, ոնց որ դա է, ոնց որ դա է, հա, որտեղ մոտիկ է։ Հեսա սպասի, կգամ հեսա։ Լավ։ Հա, օրի, օրի։ Ասա, չի ասում, չասեցի։ Բայց զանգի մի հատ, չէ, բայց զանգի մի հատ ուրիշ բան ասա։ Լսի, մի հատ էշ բան ա մտքովս անցել, իսկ կարող է, լսի, իսկ կարող է ծնողական իրավունքից զրկեն ինձ։ Աղջի, հանգստացի։ Դու դեբիլ ես։ Ասա, կարող է Միլանը բաժանվի։ Ալո։ Աղջի, լանջա դու լավ։ Կայֆավատ ես ելնում վրե։ Մանե յուրը, Սպանեմ ես քեզ։ Շատ լավ։